Շնորհակալ եմ նիստին հետևող մեծ արգո հայրենակիցներ, հարգարժան գործընկերներ, սկսեմ հայտնի աֆորիզմից, ասվում է «Կրթությունը ներկայիս սերնդի պարտքն է հաջորդ սերնդի նկատմամբ», և դա հիրավի ճշմարտություն է, հատկապես զարգացման ճանապարհը բռնող պետությունների համար և Հայաստանի Հանրապետության համար իհարկե եւս։ Ես միշտ բոլոր առիթներով խոսում եմ, որ պետք է հնարավորինս ստեղծել բոլոր այն առկա իրականության մեջ տեղավորվող, դժվար իրականության մեջ տեղավորվող պայմանները, որպեսզի կրթությունը մեր երկրում լինի մատչելի, դա կարևորագույն բան է, եթե մենք չունեցանք կիրթ որակավորում ունեցող, պատրաստված և հետևաբար կայուն քաղաքացի, մենք չենք ունենալու ապագա որպես պետություն և ազգ, սա պարզ ճշմարտություն է։ Ինչ անել այսօրվա, կրկնում եմ, բարդ իրականության մեջ, հաշվի առնելով սոցիալ-տնտեսական պայմանները, պետության կողմից ուսանողների համար լիարժեք անվճար կրթական համակարգ ստեղծելու հնարավորության բացակայությունը, և այլն, հաշվի առնելով այդ ամենը, կա տարական հնարավորությունների տեղաբաշխման տարբերակ, որի հետևանքով կարող է բեռը, որն ընկնում է ընտանիքների վրա, ուսանողների վրա, համեմատաբար թեթևանալ, և այս թեմաների քննարկումների ժամանակ ես ստացա շատ մեղմ ասած բազմաթիվ հարյուրներ, դիմումներ, նամակներ, գրավոր, էլեկտրոնային փոստով, հանդիպումների ժամանակ, ուսանողների կողմից, որոնք և պատվիրակեցին այս նախաձեռնության իրականացումը, ըստ էության խոսքը գնում է չարապաստիկ ուսանողական վարձերի տարաժամկետման մասին, ինչու չարաբաստիկ, որովհետև անցած գումարման ազգային ժողովում մենք այն դրական եզրակացությամբ հանձնաժողովի կողմից բերեցինք լիագումար նիստի, բայց մի քանի պատգամավորների դահլիճը լքելու պատճառով, ինչպես հիշում եք, այդ կարևոր փոքրիկ, բայց շատ կարևոր փոփոխությունը չամրագրվեց և օրենքի ուշ չունեցավ։ Հիմա դա տեղի ունենում, կարծես թե ունենք լիարժեք համաձայնություն, բոլորը կողմ են, հետևյալին, որպիսի վճարովի հիմունքներով բուհերում սովորող ուսանողները ունենան հնարավորություն և իրենց ընտանիքները ունենան հնարավորություն ոչ թե միանվակ կամ, ինչպես մինչ օրս գործում էր կարգը, երկու անգամով ըստ կիսամյակի վճարել բավականին լուրջ գումարներ որպես ուսանողական վարձ, այլ կարողանան օրենքի իմպերատիվ պահանջով, օրենքի ուժով, ամսական տարաժամկետմամբ վճարել այդ գումարները։ Կարող է թվալ, որ կրկնում եմ, փոփոխությունը մեխանիկական է և որևէ էական ազդեցություն չունի, բայց հենց այս դահլիճում կան նախկին ուսանողներ, որոնք հենց այդ պատճառով դադարեցրել են, ավելի ճիշտ բուհերը դադարեցրել են նրանց հետ, ուրեմն պայմանագիրը, հետևաբար մարդիկ չեն կարողացել շարունակել և ավարտել բուհը ու ձեռք բերել բարձրագույն կրթություն։ Հենց հիմա, հենց այս պահին, նախորդ գումարման ազգային ժողովից մինչ օրս տեղի ունեցած կարճ, տևած կարճ ժամանակահատվածում 400-ից ավելի դիմումներ եմ ստացել էլի այդ թեմայով։ Դա լրջագույն խնդիր է, լրջագույն հարց է։ Եվ կարծես թե սա պիտի կարգավորվեր որևէ ենթաօրենսդրական ակտով, ասենք առնվազն գոնե կառավարության որոշման մակարդակով, բայց արի ու տես, որ կա կրթության մասին օրենք, որը շատ երկար տարիներ առաջ ընդունվել է և ընդունվել է հետևյալ սահմանումով, որ այո, կարող է տարաժամկետվել ուսման վարձը, բայց այն դեպքում, երբ ուսանողը դիմումով գրավոր կդիմի բուհի ղեկավարությանը և բուհի հայեցողությամբ, դա տեղի կունենա կամ տեղի չունենա։ Կառավարության այս անգամ նիստի ժամանակ քննարկումների ընթացքում ես լսեցի, որ զեկուցվում էր, թե իբրև այդպիսի պրակտիկա չկա, բայց քանի որ դրական տարբերակ է, եկեք օրենքի ուշ տանք։ Ես պնդում եմ, որ ոչ, այդպիսի պրակտիկա կա, և բուհեր կան ու ռեկտորներ կան և եղել են, որոնք չեն համաձայնվել և չեն տվել այդ հնարավորությունը։ Եթե որևէ մեկը կասկածում է, կարող եմ մեկ այլ առիթով հենց այս ամբիոնից այդպիսով լուծված պայմանագրեր ցույց տալ և հեռացված ուսանողներ ցույց տալ, հատկապես
պարզապես, երբ օրինակ քաղաքական աննպատակահարմարություն է լինում ճակերտների մեջ աննպատակահարմարություն կամ անձնական անտիպաթիա կամ չգիտեմ այլ ինչ պատճառ եւ այդպիսի դեպքեր եղել են։ Մի խոսքով, ես ուզում եմ հազարավոր վճարովի հիմունքներով սովորող ուսանողների անունից շնորհակալություն հայտնել քաղաքական կամ ուղղակի դրամաբանական համաձայնության համար, որ այս նախագիծը ընդունվում է, վերջապես վստահ եմ, որ այն կքվեարկվի, խնդրում եմ բոլորին քվեարկել իհարկե հոգուտ այս նախաձեռնության, խնդրում եմ տարածել այս տեղեկությունը, որպեսզի ուսանողները իմանան, եւ իհարկե որպես շարունակություն սկսած գործընթացի, այսպես ասած, բարեփոխումների շարանում նախատեսում ենք նաեւ ուսման վարձերի, եթե կուզեք, իջեցման կամ չեզոքացման պետական մասնակցությամբ, կարգավորմամբ, կանոնակարգմամբ որոշակի ձևերով նոր օրենսդրական նախաձեռնություններ կլինեն, որպեսզի կարողանանք նաև չափի, թվի փոքրացմամբ լրացուցիչ հնարավորություններ ստեղծել ուսանողների համար որակյալ կրթություն ստանալու։ Շնորհակալ եմ ուշադրության համար։